Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, սիրելի իմ հայեր, հարգելիներս, մենք տեսնում ենք, որ այս պահին ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետության տարածքում, մենք տեսնում ենք, թե ինչպես է թուրք-ադրբեջանական տանդեմը մեր դաշնակից բարեկամի խուլ ու համր խաղաղության ներքո ինչպես են շարունակում ջարդել մեր պետականության ողնաշարը, ինչպես են սրանք պատմական Սյունիքի դարպասները բացել եւ համեցեք ասել թուրք-ադրբեջանական տանդեմի թուրք լամուկներին բերել լցրել են Հայաստանի ամբողջ տարածքով։ Այլևս այս կերպ անհնար է ապրել, սիրելի հայ ժողովուրդ։ Ինչքան պետք է մենք շարունակենք առնակամ լինել, սիրելիներս։ Նորից սահմանին զոհեր ունենք, նորից վիրավորներ ունենք, նորից գերի տղաներ ունենք։ Նիկոլ, ինչ ես ուզում ես ազգից, ինչ ես տվել, չես կարողանում առնել ես ազգից, Նիկոլ, դու չես տեսնում, որ դու չես կարողանում ղեկավարել, այ գերագույն գլխավոր ձախողակ, այ գերագույն գլխավոր չարիք, այ գերագույն գլխավոր պատուհաս, վեկած մարշտ նվակի գնա, վեկած այդ մանկապարտեզիտ, այդ մսուրիտերի հետդ վերցրա, այդ թայֆայի հետ ռադեղեք, Մարշտերդ քաշեք, ես ազգին հային ու Հայաստանին հանգիստ թողեք, այ ապաշնոր դիլետանտներ, անիծվել են օրը, որ դուք եկաք ու վերընկաք ես աթոռներին, անիծվել են բոլոր մարդիկ, են բոլոր նպաստողները, են բոլոր օգնող ձեռքերը, անիծվեք, նզովեք դուք, որ դուք Նիկոլ Չարիքին բերեցիք ու տեղավորեցիք ու կապեցիք ես ազգի ջանին, ես բոլոր երեխեքի արունը ձեր ձեռքերին է, Նիկոլի իրա թայֆի, Նիկոլին բերողների, այդ օգնողների, այդ բոլորի ձեռքերին է այս երեխեքի արյունը, ինչ եք ուզում ես ազգից, առնակամ եք արել մեզ, տեղ չկա էլ, ինչքան զոհած ես պետք, քանի սքավոր մայրած ես պետք, քանի ընտանիք պետք է փնվի, որ դուք կանգ առնեք, այ անիրավներ, այ անաստվածներ, ինչ եք ուզում ես ազգից, Նիկոլ, օրը մեջ պաշտպանության նախարար փոխելով խնդիր ես կարողանալու լուծել, Պապիկյան Սուրենը քո մանկավարժ, ինչ գիտակցական կապ ունի, ինչ կապ ունի ռազմական գործի հետ, բա վեր կաց Պապիկյան Սուրեն, վեր կաց հենց հիմա են ձեր շներով, ձիերով, են անհրթիռ սու 30-ներով եմ որ թևը քաշը ծաղունիկի տեղ բերեն Նիկոլի համար թրցնում էր են անհրթիռը ձեր ոչ ու փուչը, Են անհայրենիքը ձեր Դավիթ Տոնոյան չեղածը, բա վեր կաց թուրներ կապի ու գնա հենց հիմա Սիսիան, Սուրեն Պապիկյան, քեզ ա սպասում թշնամին, ինչքան եք մեր անմեղ տղերքին տանելու կոտորելու, ինչքան եք մեր երեխեքի կյանքերը խլելու, քանի մատաղ սերունդ եք ուզում, արա ինչ եք ուզում ես ազգից, վեր կացեք ջանդամ եղեք գնացեք, Նիկոլ դու չես հասկանում, որ սա քո տեղը չի, Նիկոլ դու չես հասկանում, որ դու երկիր ղեկավարել չես կարող, դու գերագույն հրամանատար լինել չես կարող, այդ տղա քեզ Չինչինի գյուղապետարանը, որ վստահեն 2 ժամ, դու չես կարող ղեկավարես այդ գյուղապետարանը, դու ով ես, որ դու Հայաստանի Հանրապետության ղեկավարը լինես, Նիկոլ, վեր կացեք, գոնե այսքանից հետո, Ղարաբաղը տվեցիք, հանձնեցիք, նվիրեցիք Թուրքին Ղարաբաղը, որ մեր տղեքի արյունով գծվել էին այդ սահմանները, Եռաբլուրի համար դուք եք պատասխանատու, այ անիրավներ, որ մեր սերնդին, մեր լուսավոր տղերքին, մեր թագավոր տղերքին, տարեք հողը մծրեցիք, այ անաստվածներ, հիմա քանի երեխու գլուխ պետք է ուտեք, քանի կյանք պետք է խլեք, արա դուք մեզանից, Նիկոլ դու չես կարող, դու ես երկրի գլխավոր չարիքն ես, Նիկոլ, վեր կաց մարշտ նվագի գնա ազատագրի ես ազգին քեզանից, առաջինը մենք պետք է ազատագրվենք Նիկոլ Փաշինյան չարիքից ու Սրատ Հայֆայից և քեզ բերողների, և այդ ձեր նախկիններին, ես ուզում եք ասեք դուք ինչա սրբեր եք, սուրբ եք տեղներդ վերընկած մտածում եք հայրենիքի մասին, արա որ սաղդ սուրբ եք, դուք սուրբ եք, Նիկոլը սուրբ է, բա այդ եկեղեցու խաչով է գողացել, որ դուք սրբերն եք, բա ինչի ունենք այս իրավիճակը, բա որ դուք մեղք չունեք, ինչի է թուրք է եկել հասել արդեն մեր տունն է եկել մտել, նորից զոհ ունենք մենք այսօր սահմանին, նորից գերի տղա, նորից վիրավոր տղաներ, էլ ոնց է լինում, լայնամասշտաբ պատերազմը էլ ոնց է լինում, Նիկոլ ժամանակին, որ քեզ ազգային ժողովում խելոք մտածող մարդիկ պատգամավորները երբ որ հարց էին տալի, երբ որ կասկածում էին, որ դու չես կարող գերագույն գլխավոր հրամանատարի դերում չեն կարող մարդիկ քեզ տեսնել, ամբիոնը պոկում էիր քո
ոճի համաձայն, ով չի կարող։ Նիկոլ, չես տեսնում, որ չես կարողանում, ինչ Պապիկյան այդ տղա, Պապիկյան ինչ կապ ունի պաշտպանության մեր անվտանգության հետ, Փաշինյան Նիկոլ։ Պապիկյանը լավ չի, ես երկու ժամ հետո նիստ ես հրավիրելու անվտանգության, ասելու ես կոկորդիլոսագետին եմ բերում պաշտպանության նախարար։ Կամ մի հատ էլ առ ունես համայնքային, չգիտեմ ինչ ավականիա, ինչ զահր մարա, կասես նրան եմ բերում հիմա էլ, պաշտպանության նախարար եմ նշանակելու։ Բա Էրատոյին էլ բեր գլխավոր շտաբի պետ նշանակի, որ կռիվը կարողանեն հաղթել։ Բա հիմա ուր է Էրատո ջոկատի, սպայապետուհին հիմա ուր է։ Իրար ռազմական փորձը, գիտելիքները հենց հիմա պետք են Սիսիանում։ Բա ինչի՞ չի Էրատո ջոկատը հրամանատարուհու գլխավորությամբ, սպայապետուհու աջակցությամբ, ինչի՞ չեն հենց հիմա ուղևորվում դեպի Սիսիան, Նիկոլ։ Դուխները չի հերիքում արա, գնացեք կանգնեք պաշտպանեք այդ սահմանը, բա ինչի պետք է մեր անմեղ տղերքը կոտորվեն արա։ Հիմա գնացեք, բա հիմա Պապիկյան Սուրենը տուր է Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյան, նախկինների անունը դու չհամարձակվես տալ։ Նախկիններն էլ, դու էլ Նիկոլ, նախկիններն էլ, բոլորդ էլ մեկ եք մեր համար, որովհետև այս իրավիճակի համար ամեն մեկը ունի իր մեղքի բաժինը, որ ժամանակին քիչ լափեի երկրի բյուջեն, որ ժամանակին բանակի հաշվին չհարստանային սոված գեներալները, մենակ մի բան ես ճիշտ ասել այսքան ժամանակ, այո, այն գյորմամիշները, որ բանակի հաշվին չհարստանային, մենք այսօրը իհարկե չէինք հասնի, բայց հիմա Նիկոլ դու ես երկիրը բերել հասցրել ես անդունդի եզրին այն տղա, սենց որ շարունակվեց 2 օր հետո ադրբեջանական դրոշները ծածանվելու են Հայաստանի Հանրապետության հրապարակում։ Ինչ ես ուզում ես ազգից, Նիկոլ, սա քո տեղը չի, սա քո համար չի, Նիկոլ։ Էս ինչ բան է, ժողովուրդ ջան, էս խելավոների ու ընկեր փանջունիների պատճառով մենք երկիր, հայրենիք, սերունդ են կորցնում, հային բնաջնջում են, հային եկել են վերջնական, մեր հետքը ջնջելու են եկել, վերջնական մեր ինքնությունը, մեր հայկականությունը եկել են բնաջնջելու վերջնականապես, ու այս ամենը կատարվում է նրա համար, ու այս իրավիճակը մենք ունենք նաև նրա համար, որ Փաշինյան Նիկոլի նման անպատասխանատուն, ապաշնոր դիլետանտը ու սրա թայֆան եկան ու առաջի օրով իրանց անպատասխանատվությամբ հարվածի տակ դրեցին մի ողջ երկրի փաստորեն հեղինակությունը, վարկը, մի ամբողջ երկիր դուք նժարին դրեցիք ձեր անպատասխանատու, ձեր անողնաշարության պատճառով։ Ես իմ կետից եմ սկսում, քո կետը ո՞րն էր Նիկոլ, քո կետը էս էր, որ ազգին տանես մսաղացի բերանը լսնես, էս էր քո կետը, այ ձախողակ, վերկաց գնա, վերկաց ոնց քեզ բացատրենք, լավ արժանապատվություն չունես Փաշինյան Նիկոլ, մեկ այդ նախկիններն էլ չեն կարողանալու գար տեղավորվել ձեր այդ աթոռներին, որևէ մեկը չեք կարողանալու, այս արյան վրա, դուք արյան գնով չեք կարողանալու, այդ արյունը ոչ մեկ էդ չեք կարողանալու մարսել, մեր անմեղ տղեքի արյունը ձեր կոկորդին է մնալու, արա ձեր սաղի ձեռքերը, մինչև արմունկները տարյան մեջ թաթախված է, դուք ով եք որ էլ երկիր ղեկավար եք, դուք ինչ իրավունք ունեք, պարտված, ձախողված երկրի ղեկավարը ով է, դու ինչ իրավունք ունես հիմա գնալ բանակցային ընդհանրապես սեղանին նստելու, բանակցային սեղանին քեզ են նվաստացնում, քեզ են ապտակում, քեզ են քացուտակ գցում, նույն կերպ մեր զինվորներին են վերաբերում, հիմա էլ նորից շարունակում են մեր զինվորին կրակելու սպանել, ում պատճառով էս ապաշնոր անողնաշարների պատճառով, ու նրանց պատճառով Նիկոլ, ու նրանց համար նաև իմ սիրելի հայ ժողովուրդ, սրանց բերողներն ավելի քան մեղավոր են այս պարագայում, ուզում եք ասեք այդքան անճար էինք, այդքան ի վիճակի չէինք, հա չէինք կարողանում ժամանակին կատաղի Նիկոլ Փաշինյանի դեմը չէինք կարողանում, հա առնել, նախկին եք, ներկա եք, ընդդիմադիր եք, չգիտեմ, կուրսկ պատրող եք, վերկացեք դուք եք ձեր քայլը արեք, ինչ եք նստել տեղներդ, բա վերկացեք ձեր երկրին տեր կանգնեք, կարող է ձեզ ձեռատալի, ձեզ պետք է ձեր Նիկոլը հլը, ձեր պետքան հլը բան ունի, կիսատ բան ունի անելու, հա ոնց հասկանում եմ մի քանի կիսատ բան կա, դա էլ պիտի անի նոր գնա փաստորեն, Նիկոլ ինչ ես ուզում ես ազգից, ինչ ես ուզում, հերիքա, ինչ արել ես, արդեն ես ազգը ի վիճակի չի, սիրելի հայ ժողովուրդ, պատերազմից անցել է 1 տարի, 1 տարի շարունակ այս 1 տարվա ընթացքում գրեթե
տարածքում եւ Ղարաբաղի Նաև Արցախի հանրապետության տարածքում մենք ունեցել ենք զոհեր, ունեցել ենք վիրավորներ, գնդակահարել ենք քաղաքացիական անձանց, թիրախավորել են քաղաքացիական օբյեկտները, շարունակել են բնաջնջել մեր ազգային մշակութային արժեքները, մշակութային ցեղասպանություն են իրականացրել Արցախի հանրապետության տարածքում։ Հիմա էլ մեզ բնաջնջելով գալիս է։ Նիկոլն ասում է Ղարաբաղը դե պետքա տամ, որպեսզի ես կարողանամ փաստորեն փրկել 30,000 կյանք։ Հիմա էլ Էս ինչ եք անում, ես կարողաց եք դաշնակիցների հետ աշկովունքով պայմանավորվել եք, Նիկոլ, որ պետքա հիմա էլ քանի հոգու կյանք հիմա պետքա խլեք, որ ասեք ճար չունենք, դե տարբերակ չունենք, պետքա միջանց գտանք, որ կարողանանք ադրբեջանական դրոշի ներքո մենք ապրել, որ կարողանանք թուրքի տակ կզած ապրել, բարով եք եկել։ Վերջին հայրն էլ որ մնա հրապարակում կանգնած, Ես հավատում եմ, ես վստահում եմ, որ մեր ազգի սերուցքը արթնանալու է։ Ես հավատում եմ եւ հույսս չեմ կտրում, որ մենք կարողանալու ենք մեր վերջի կռվը տալ, հանուն մեր գոյի ու հանուն մեր ինքնության։ Մի հատ կյանք ունեմ, ժողովուրդ ջան, ես ափսոսելու ոչ մի խնդիր չունեմ։ Այդ մի կյանք ունեմ, այդ մի կյանք ես իմ տեղում կտամ։ Էս ինչ եք անում, բա մեր տղերքին մենք ինչ պատասխան ենք տալու, բա Եռաբլուրում ննջող մեր մխիթարներին, մեր Դավիթներին, մեր Նորայրներին, մեր Էրիկներին, մեր Գևորգներին, մեր լուսավոր Տիգրաններին, մեր այդ լույսի կտոր տղերքին ինչ պատասխան ենք մենք տալու, թողելու ենք գան հասնեն Եռաբլուր, բա տղերքի պարտքը ոնց ենք մենք տալու, Այս երեխեքի պարտքը դուք կարողանալու եք տակ, վաղը դուք ինչ պատասխան եք տալու սերնդի առաջ, ասելու եք քոչվոր ազգ ենք, քոչվոր ցեղ ենք, բա մեր հերոսացին մայրերի պատասխանը ոնց ենք տալու, այ անիրավներ, այ անողնաշարներ, գնացեք, հանգիստ թողեք այս ազգին, հանգիստ թողեք հային ու Հայաստանին, որ մարդիկ գոնե կարողանան ինքնակազմակերպվել։ Ես սիրելի հայր, քանի որ այս իրավիճակն է, քանի որ մենք շարունակում ենք մորթվել, քանի որ մենք կանգնած ենք սիրելի իմ հայ ժողովուրդ, Սփյուռքում ապրող հայրենակիցներ ջան, քանի որ մենք հիմա դանդաղ ցեղասպանվելու շեմին ենք եւ մեզ շարունակում են մորթել, ռուս-թուրք-ադրբեջանական տանդեմը շարունակում է հային մորթել, սիրելի հայրենակիցներ Սփյուռքում ապրող։ Ես ձեզ բոլորիդ կոչով դիմում եմ, ամեն մեկդ Ձեր տեղում, խնդրում եմ դիմեք տեղի իշխանություններին, բարձրաձայնեք, բոլոր հնարավոր միջոցներով, Ռուսաստանի դեսպանատների առաջ, բողոքի ակցիաներ իրականացրեք, բացացրեք ձեր ձայնը, որ Ռուսաստանի խուլ ու համր ներկայության, Ռուսաստանի երաշխավորության, Ռուսաստանի ստորագրության եւ նրանց ներկայության ներքո մենք շարունակում ենք մորթվել, հասկանում ենք, Սրանք էլ գոյություն չունեն, Նիկոլ գոյություն չունի, սիրելի հայր, ինչ Նիկոլ, այս վախկոտը սակարա, հեռախոսը վերցնի ասի, Վլադիմիր Վլադիմիրովիչ, 80 անգամ շնորհակալություն եմ հայտնում, որ մեզ հիմա դեռ շարունակում են կրակել, հմեկում վեր անգել, ասում է, շնորհակալություն ձեզ, պարոն Պուտին, որ պատերազմը դադարեցրել եք։ Արա Նիկոլ, պատերազմը դադարել է, որ ասում ես դադարել է պատերազմը, այդ որտեղ է դադարել, հələ մի հատ տեղը բացատրի իմանանք, դադարել է պատերազմը, քո նման այս երկրագնդում էլ երկրորդը կա Նիկոլ, այս խելքին քանի քուրու ախպեր եք դուք արա, վախենում ես Պետրոսը կողքդ նստած է, մի քիչ դուխ ոնց լիներ կտար լավից վատից, լրագրող տղա է, բա գոնե հմեկի եթերից վերկենայր ասեիր աշխարհ, մի տարի շարունակ, իմ գարանտ, իմ դաշնակից եղբայր Ռուսաստանի ներկայությամբ հային շարունակում են մորթել, հմեկից գոնե այդքան ասա, հա գիտենք, որ բանակցային սեղանի շուրջ կատու ես, չես կարողանալու գնաս, մի հատ բար կամ ստորակետ դու արտաբերես որևէ բան ասես, այդ մենք գիտենք, այդ դուխդ ինչ ա, գրպանը ծակա շալվարի, կորել ա դուխդ ինչ-որ միտեղ Նիկոլ, Հմեկում գոնե այդքան ասեիր, ասում է շնորհակալ եմ, որ պատերազմը դադարեցրել է, դե շնորհակալ ես, դες դադարեցրեց պահում է դաշնակից քո Ռուսաստանը, ինչի համար է շնորհակալ, որ շնորհակալության տեղում ձևը գիտեիք Նիկոլ, բա եկացդ առաջի օրվանից, Պուտին ձայնային առաջի օրով ասեին, որ շնորհակալություն, բարևից հետո շնորհակալություն ասեին, կարող է այսքան չմորթվեինք Նիկոլ, Այն գլխի շնորհակալության նոտայով սկսեիր քո հարաբերությունները մեր դաշնակիցների հետ,
Բա եկել է ասում է իմ կետից եմ սկսում, ադապտացնում եմ։ Հիմա քո ադապտացնելու համար սաղ ազգով մորթվեք, ինչ ես առաջարկում։ Հիմա տենում ես ողում ոնց է ադապտացնում, Նիկոլ։ Դե գոնե հելի գնա, որ չադապտացնեն մեզ, արա։ Հելի գնա, որ մեզ այսքան չմորթեն։ Ու ընդհանրապես, ընկեր դաշնակիցներ, դուք դաշնակից կոչվելու իրավունք ունեք, սիրելի հայեր Սփյուռքում ապրող, բոլոր դռները ծեծեք, դեսպանատների առաջ ցույցեր արեք, դեսպանատների առաջ դուրս եկեք, բարձրաձայնեք աշխարհին, որ մեր դաշնակիցները մեզ թողել են մենակ, որ մեր դաշնակիցների օգնության, եղբայրական այդ ձեռքը մենք չենք տեսնում, չկան այդ եղբայրական ձեռքերը։ Ստացվում է, որ այս մարդիկ փաստորեն մենք իրանց սիրուն աչքերի համար փաստորեն այս ռազմաբազայի տարածքը տրամադրել ենք մեր դաշնակիցներին, որպեսզի մեր դաշնակիցները կանգնեն դիտեն, թե մեզ ինչքան լավ են սպանում փաստորեն թուրքի լամուկները, այ դրա համար են իրանք այստեղ տարիներ շարունակ ռազմաբազայի վրա թաթը դրել ու նստել այստեղ։ Հիմա դուք բարձրաձայնեք, որ մենք մնացել ենք մենակ, որ Ռուսաստանը, որ մեր դաշնակից եղբայրները ոչ հապկի շրջանակներում, ոչ հայ-ռուսական պայմանագրի շրջանակներում, նաև ամսի 9-ի ստորագրության հետ կապված սրանք չեն կարողանում ոչ իրենց ստորագրության տեղը լինել, ոչ կարողանում են հապկի շրջանակներում որևէ ծպտուն հանել, ոչ հայ-ռուսական պայմանագրի եւ որևէ կետ այսքան ժամանակ որևէ առումով մենք որևէ քայլ, որևէ այսպիսի ազդակ մենք չենք ստացել մեր դաշնակից եղբայրներից, այսինքն այս մարդիկ ոչ իրենց խաղաղասիրական առաքելությունն են կարողանում իրականացնել Արցախի հանրապետության տարածքում, ոչ էլ կարողանում են դե հապկը չկա, ինչ հապկի մասին կարա խոսք լինի, էլ որվա դաշնակիցն եք դուք, եւ որևէ առումով մեր դաշնակից Ռուսաստանը չի կարողանում իր պարտավորությունները հավուր պատշաճի իրականացնել, այսինքն հապկի շրջանակներում նրանք գոյություն չունեն նաև իրենց խաղաղասիրական առաքելությունը իրականացնելու ճանապարհին գոյություն չունեն, որովհետև խաղաղապահը կանգնում է դիտում է, թե մեզ ինչքան լավ են կարողանում գնդակահարել, խաղաղապահը դիտում է, որ տրակտորիստի վրա կրակում են, խաղաղապահը դիտում է, որ մեր մշակույթը բնաջնջում են, իրենք ընդամենը մեզ ուղեկցում են դանդաղ մահվան, այսինքն իրենք դիտորդի դերում են, թե մենք ինչպես ենք այսպես դանդաղ մեռնում եւ արնակամ լինում։ Եվ ընդհանրապես ընկեր դաշնակից բարեկամներ, մենք ձեր մի ոտատեղի համար, մենք ձեր մի հատ հենման կետի ու ռազմական ձեր պլատֆորմի համար ինչքան եք շարունակելու մորթվել, ինչքան պետք է մեր հայ զինվորը, ինչքան պետք է մեր մատաղ տղերքի կյանքերը պիտի խլեք, ձեր մի ոտատեղի համար, ձեր խնդիրները լուծեք այդ ճանապարհով, ինչ եք ուզում մեզանից։ Մենք մուրացկան չենք, դուք մեր դաշնակիցն եք ոչ բարով, բա ինչի չեք ձեր պարտականությունները եւ ձեր պարտավորությունները ինչի չեք կատարում, այսինքն դուք մեզ քցել եք, դուք մեզ խաբել եք, բայց դուք տարածաշրջանում պետք է աշխարհը իմանա, որ դուք ֆուկ եք եղել այս իրադրության պայմաններում, որ դուք ընդհանրապես չկաք, որ դուք չեք կարողանում ձեր առջև դրված խնդիրները ամենամինիմալ չափով գոնե կատարել։ Հիմա սիրելի հայեր, քանի որ Նիկոլն ու իր տխրահռչակ թայֆան, սրանք ով են, սրանք չեն կարող որևէ դեսպանի կանչել, դեսպաններին հրավիրել ու ներկայացնել, որ մենք մնացել ենք մենակ, որ մեր դաշնակից բարեկամը մեզ քցել է, մեր դաշնակից բարեկամը մեզ բանտիկով նվիրել է իր սիրելի Ադրբեջանին, իր դաշնակից Ադրբեջանին է նվիրել մեր խաղաղ բարեկամ Ռուսաստանը, խաղաղության մեր գարանտը նվիրել է իր սիրելի ադրբեջանցիներին։ Հիմա քանի որ սրանք այդքան լեզու չունեն, դուխ չունեն, որ այդքան անեն, ես ձեզ խնդրում եմ, որ բոլորին տեղակ պահեք, որտեղ որ դուք ապրում եք, ամենատարբեր խողովակներով, որ Ռուսաստանը քցող է, որ Ռուսաստանը քցել է իր դաշնակից բարեկամ Հայաստանին, որ մենք մնացել ենք մենակ, որ մարդիկ հասկանան, որ չեն կարող Ռուսաստանի հետ այսօր որևէ պայմանավորվածություններ ունենալ, որ սրանք չեն կարողանում ոչ իրենց ստորագրությանը տեր կանգնել, ոչ որևէ պայմանագրի շրջանակներում իրենց պարտավորությունները, պարտականությունների կատարածել, աշխարհը պետք է իմանա, որ Ռուսաստանը ինչ է իրենից ներկայացնում, որ սրանք անկարող են, որ իրենք տարածաշրջանում այլևս որոշիչ լինել չեն կարող։
Գնացեք բոլոր ճանապարհներով այդ խնդրի մասին բարձրաձայնեք, սիրելի հայեր, որովհետև Հայաստանի մասով այստեղ անիշխանությունը, այստեղ անտերապետությունը, ամենաթողությունը, մենք իշխանություն չունենք, մենք ոչ ընդդիմություն ունենք, ոչ դիմություն ունենք, ընդհանրապես հենց հիմա պատային իրավիճակը մեր երկրում ստեղծվել։ Հենց հիմա հայ ազգը մնացել է մենակ, միայնակ իր խնդիրների հետ միասին եւ շարունակում է սահմանին փաստորեն սպանել հայ զինվորին։ Սա է մեր իրականությունը։ Եվ իդեպ ուզում եմ ասել, որ սիրելի սփյուռքահայեր, բոլորիցդ մեկ առ մեկ շնորհակալ ենք պատերազմական իրավիճակում, չնայած պատերազմը մեր երկրում հենց հիմա էլ շարունակվում է եւ 1 տարի է արդեն շարունակվում է, ով ասում, որ պատերազմը կանգ էր առել։ Բոլորիցդ շնորհակալ ենք ձեր աջակցության, ձեր նվիրումի, ձեր հայրենանվիրության համար, բոլորիցդ շնորհակալ ենք, սիրելի սփյուռքահայեր ջան, այնինչ դուք արել եք հայրենիքի, մեր երկրի, Հայաստանի, հայ զինվորի, հայ ծնողի համար, բոլորիցդ իսկապես շնորհակալ եմ եւ ապրեք դուք, որ ամենածանր, ամենաօրհասական պահերին շարունակել եք ամուր թելերով կարճած մնալ մեր հայրենիքին։ Ես հիմա ուղղակի անհնար է նկարագրել այն հոգեվիճակը, որում հիմա բոլորս փաստորեն հայտնվել ենք ու այս պատային իրավիճակի համար դժվար է նա, որ չգիտես թե այս հարցերի պատասխանը կոնկրետ ումից կարող ես ակնկալել, բայց միակ բանը, որ գոնե այս պահին կարող ենք տեղեկատվական դաշտում, հանրային օրակարգում, որ կարող ենք գոնե այս մասով խնդիրը գոնե բարձրաձայնել, խնդրանքս դա է, սփյուռքահայեր ջան, որ գոնե կարողանանք մեր ձայնը տեղ հասցնել, որ գոնե կարողանանք այս մեր կծկված այս մի բուր դարձած հայրենիքին տեր կանգնել, որ վաղը չդառնանք թափառնի ցեղ, այս մի բուջուր հայրենիքն էլ հենց հիմա կորցնելու վտանգի առաջ են կանգնած։ Եվ Նիկոլ Փաշինյան, չնայած նրան, որ դու էլ այլևս գոյություն չունես, չնայած նրան, որ դու ընդհանրապես էլ խոսելու տեղ չունես, դու անկարող ես։ Մենք քեզ առաջի օրվանից ենք ասել, որ դու կադրային սովի խնդիր ունես։ Մենք քեզ առաջի օրվանից ենք ասել, որ դու կադրեր չունես, Փաշինյան։ Բնականաբար դու չէիր կարող այս երկիրը մենակ Էրատոյով, մենակ Սուրեն Պապիկյանովդ, մանկապաշտպանության նախարարովդ եւ կոկորդիլոսագետներովդ ու արուներովդ, բնականաբար չէիր կարող այս երկիրը դու ղեկավարել։ Մենք այդ մասին քեզ շատ վաղուց ասել ենք։ Ինչքան էլ որ դու գոյություն չունես, Նիկոլ, դու ընդհանրապես զրոյից ներքև ես։ Դու ով ես, որ ես երկրի, Հայաստանի ու հայ ճակատագիրը, ձեր նմանները, ձեր նման անողնաշար անհայրենիքները, ձեր նման անհողները կարողանան մեր ճակատագրի համար որոշումներ կայացնել ու ստորագրություններ դնել։ Բա հմեկի եթերում ասում ես ոչինչ չեմ խնայել ու չեմ խնայի բանակի համալրման, բանակի համար, բանակը զինելու համար, որևէ խնայողություն մենք չենք արել։ Բա մինչև այս պահը, այս 1 տարվա ընթացքում կարողացել ես բանակը զինել, կարողացել ես սպառազինության գծով որևէ քայլ արել եք, որևէ գործողություն իրականացրել եք, հանեք մտցրեք մեր աչքը։ Նոր քիչ առաջ հայտարարեց ռազմական ոստիկանության նախկին աշխատակից Վարդան Ղուկասյանը զինվորական մարդ ա եղել։ Մարդն ասում է, որ կոնկրետ սերբիական ընկերությունը ձեզ շատ լավ առաջարկ ա ներկայացրել, ինչից փաստորեն հրաժարվել է, հա? Ցանկություն չի ունեցել այդ պայմանագիրը, որպեսզի Միսուարու ստանա Արշակ Կարապետյանի տեղակալ Ոմն Բրուծյանը։ Բա ինչի՞ չեք գնում հետքերով։ Բա վեր կացեք, ասեք սուտ է ասում այդ մարդը։ Փաստաթղթերն հրապարակեց, որ չասեք ռկտի սուտ է։ Ասեց այդ մարդը, գնա Նիկոլ, հիմա հասկացի, թե ինչի ենք մենք այս օրին հասել։ Բա եթե դու մեղավոր չես, եթե դու էլ իրանց հետ չես, բա ուրեմն գնա այդ ամեն ինչի հետքերով, Փաշինյան։ Բա գնա հասկանանք տենանք ինչի ենք մենք այս օրի հասել։ Բա կարողանայիք գոնե բանակի մեջ կուղղել, կարողանայիք պատրաստվել, դուք էլ հո լավ գիտեիք, որ պատերազմը չի ավարտվել։ Հո դուք լավ գիտեիք, որ դաշնակից Ռուսաստանը մեզ մենակ է թողնելու։ Բա հույսները տուն վրա էիք դրել։ Հա, փաստորեն հույսը դրա վրա էի դրել, որ Պապիկյանին էսա բերելու ես նշանակես նախարար, Պապիկյանն է հրով ու թրով գնալու է ջախ-ջախի հաղթանակ տանի թուրք լամուկների դեմ։ Հույսդ փաստորեն դրա վրա ես դրած եղել։ Ասում էի թալանել են, տարել են, գողացել են, գեներալները փախել են։ Հիմա ինչ արեցիր։ Թալանածը, գողացածը բերե տեղն ես դրել, այդ գումարները պետքա բյուջե հոսեին։ Բա այն արի տղուտ, այս խարը պատերազմական երկրում քո ուշք ու միտքը փաստորեն արի տղուտ մեդալներով պարգևատրելն էր։ Հիմա այդ արի տղետ Այս 1 տարվա ընթացքում բանի օր չկարողացար ասել արի ստեղ նստի կողքս
Ուղղակի մի հատ զանգի վանեցան Արտուրին։ Բա ասում եք Քոչարյանի միլիոնների ծագումնաբանությունը, այդ ամբողջը հանել եմ ջրի երես, պապկեն մոտս է։ Այդ պապկեն հիմա ում ձեռքերի մեջ է հալվել գնացել։ Բա մարդն ասում է հանցագործության կծիկը իմ ձեռքում է գտնվում։ Բա արի տղեկ թող կանչի, ասի Վանեցյան արի ցուցմունք տուր։ Բա արի վկայություն տուր, որ գնանք այդ միլիոնների հետևից, այդ գումարները բերենք դնենք նպատակաուղիկ բանակաշինությանը։ Այդ գումարները պիտի գային բանակ, բա ապացուցեիք։ Այսինքն ինչ է ստացվում, մուտիլովկա է կարել։ Այսինքն Վանեցյան Արթուրը սուտ հայտարարություն է արել, սուտ մատնություն է տվել, այսինքն Ռոբերտ Քոչարյանի միլիոնների ու նրա ունեցվածքի մասին, ուրեմն նա էլ պետք է պատասխանատվության ենթարկվի սուտ մատնության համար, եթե այդպես է, իսկ եթե սուտ չի, բա այդ ամբողջ ինֆորմացիոն բազայից ինչի համար եք հրաժարվել, եւ ընդհանրապես Նիկոլ Փաշինյան, եթե այս երկրում դու ընդհանրապես արի, ձեր մոտ դե բոլորը տենց է, դուք արի քննչական կոմիտեի այդ քո նախագահը, այդ քո գլխավոր դատախազը, զինվորը այսօր, ինչ ասեմ, անձրևաջրի, ցեխաջրի տակ կռիվ է տալիս, զինվորը այսօր, էլի հրապարակեց Ղուկասյան Վարդանը, որ ժամկետանց ուտելիքով զինվոր ես դու պահում, Նիկոլ, դու ասում ես պետք է դատախազի աշխատավարձը ես բարձրացնեմ, եկեք թուրքը հասել է Երևան, մենք երկիր ենք կորցնում, սա ասում է աշխատավարձը պետք է բարձրացնեմ, քո գլխավոր խնդիրը դա է, նորմալ երկիր որ մենք լինենք, դատախազը վաղուց պետք է դիմում գրած լիներ ու գնար, որովհետև քո հայտարարությունները Նիկոլ Փաշինյան, ամեն մեկը մի հատ հաստափող քրեական գործի թեմա է, մատերիալ է այդ ամեն ինչը։ Այսինքն դատախազն էլ չնայած քեզ այնքան անլուրջ է վերաբերել, որ քո հայտարարությունները տարիների ամիսների չի ընդունել հաղորդում հանցագործության մասին։ Ու էլ արի տղու հետ միասին ասեն արի դե Նիկոլ, դու էլ արի հələ մի հատ ցուցմունք է դու սկսի գրել, թե ես ինչ էի պատմում։ Ու գնայիք այդ փողերի հետևից։ Հիմա որ ասում եք բանակը զինեիք, բանակի մեջ կուղեք, պետք է ասեք ինչպես։ Ասում ենք ինչպես, բա գնայիք եթե դուք իրար հետ չեք։ Եթե մեկի պոչը մյուսի ոտքի տակ չի, եթե դուք թելերով իրար հետ կապված չեք, գնայիք այդ հետևներից ձեր հանցագործների, փողերը բերեիք դնեիք բանակ ուղիղ, բանակաշինության մեջ բերեիք դնեիք։ Դե ուրեմն այս ամեն ինչի համար բոլորդ էլ մեղավոր ու պատասխանատու եք։ Ու մեր տղերքի անմեղարյունը բոլորի ձեռքերին է ուրեմն։ Գոնե հիմա կանգ արեք, ինչ եք ուզում։ Վերկաց ասա, դեմ են տվել, նոր թուղթ են դեմ տվել, որ ստորագրես Փաշինյան։ Եթե նման բան կա, վերկաց քաջություն ունեցի, հանուն քո հայ ազգի, հանուն քո ժողովրդի, հա, փրկության, կյանքը դիր նժարին, Նիկոլ Փաշինյան։ Ես կդնեմ իմ կյանքը նժարին։ Հանուն իմ երկրի, հանուն իմ զինվորի ես մի կյանք ունեմ։ Կնվիրեմ այդ մի կյանքը։ Բա մեր տղերքը, որ այսքան հազարավոր տղեր իրանց կյանքը նվիրել են, որ մենք հիմա ապրենք, քանի կոպեկ արժի մեր էս ապրելը, այս անկյանք ապրելը սենց մոխրացած, քանի կոպեկ արժե, հանուն քո հայ ազգի արա այդ բանը, նախ դիմում գրի ու գնա, ասում է շնորհակալ եմ Արշակ Կարապետյանին, ինչի համար է շնորհակալ, եթե վատ նախարար ա եղել, ես էլ քեզ եմ Նիկոլ շնորհակալ, 1000 անգամ ասում եմ շնորհակալություն, դիմումդ գրի գնա այդ տղա, դիմումդ գրի գնա ու ճիշտը մի հատ վերկաց ասա, ասում ես նախկիններն արեցին, որ սենց եղա, բա եթե նախկիններն են արել, որ մենք այսքան զոհեր ու վիրավորներ ունենք, այսքան գերիներ ունենք, քիչ առաջ էլ ժամեր անց նորից գերիներ մենք ունեցանք, նորից վիրավոր ու զոհված տղեր, բա վերկաց Նիկոլ ով է այդ մեղավորը, վերկաց հրապարակի այդ մեղավորների անունը իմանանք, որ այս ազգն էլ իմանա ով է իրա թշնամին, ով է իրա բարեկամը, ով է իրա ուզողն ու չուզողը, ինչ ես եկել ես ազգին խառնել ես իրար, սև ու սպիտակով եկաք, դագաղներով էլ միջև վերջ շարունակեցիք ձեր ամբողջ ես իշխանական ես տարիների հետ պտույտը ուղեկցվեց ցավոք սրտի ձեր բերած դագաղներով։ Հիմա դու ինչ ես ուզում ես երկրից, վերկաց գնա, սա քո տեղը չի։ Մենք քեզ ասում ենք հաջողություն եւ ստեսություն, Նիկոլ Փաշինյան։ Գոնե այսքանից հետո թող տեսնենք մենք ազգովի ինչ ենք կարողանալու անել։ Հետո էլ ասում եմ, որ մաքսակետ ու հենակետ են դնում, դուք էլ սրանց ուղեղը նայեք, ասում եմ, հիմա էլ կթռնենք։ Ես չեմ զարմանում Նիկոլին ինչ կա։ Հիմա էլ կասի, որ պետք է տիեզերանավով մենք թռնենք հասնենք Գորիս կապան։ Չեմ զարմանա, որ ասի
Դպրոցի կենտրոնից մասիվ 8-րդ բարձրադիր գոտի գնալու համար պետք է սկաֆանդրներով թռնենք մենք։ Բայց տխրա հրճակախքը սրա։ Ասում է, հենակետերը դրել են, ոչինչ, լավ է կարևոր դրել եք, միտք է տալի թուրքշներին։ Ասում է կարող է վճարենք անցնենք։ Արա, բա կարող է ասում է պետք է ձեզ բռնաբարեն, որ թողին անցնեք, ձեզ ջանդամիջ կանեն, էդ մեզ չի հետաքրքրում։ Բաժանապատիվ հայի համար, որ ասեն պիտի բռնաբարվեք նոր անցնեք, գնալու եք ստորագրեք։ Լավա չեք ասում Սուզանավով էլ կգնանք կհասնենք Գորիսկապան։ Չնայած ես չեմ զարմանա, եթե սենց գնաց 2022 թվի հունվարի 1-ից Նիկոլը, ինչ կա որ Նիկոլնա կարող է վերկենի ասի տելեպորտացիա ենք լինելու Գորիսկապան, Երևանից դեպի Գորիս և Կապան։ Ձեզանից ամեն ինչ հավատալու է։ Քանի դուք ես իշխանության ղեկին եք, ձեզանից ամենավերջին նորարարությունը ձեզանից մենք կարող ենք լսել։ Ժողովուրդ ջան, իսկապես օրհասական է մեր դրությունը, իսկապես ցավալի մի ժամանակահատվածում ենք մենք ապրում, բայց այսքանով հանդերձ, ես նաև ուզում եմ ցավակցել մեր այսօր սահմանին մեր զոհված տղաների ծնողներին, ես ճիշտ ասած չգիտեմ էլ ինչ կարող եմ ասել ձեզ սիրելի ծնողներ ջան, ինչքան չգիտեմ, սրանց տեղը ներողություն խնդրենք, ինչքան ասենք, որ խոնարհվում ենք մեր տղաների առաջ, մենք ձեր առաջ խոնարհվում ենք, պարտական ենք ձեզ, բայց այդ ամեն ինչը քիչ է։ Մենք պետք է կարողանանք այս ամեն ինչի դեմն առնել, այսպես մենք չենք կարող ապրել։ Պետք է մեզ adekvat մարդիկ, ազգի սերուցքն է մեզ պետք, որ մենք կարողանանք գոնե այս մեր կծկված, այս մի բուր հայրենիքը պահել ու պահպանել։ Դե հիմա Նիկոլ, ես քեզ ասում եմ, վերկաս դիմումդ գրի։ Մի հատ վարչապետ դու ես, Նիկոլ, մի հատ վարչապետը ես եմ։ Հիմա քեզ ասում եմ դիմումդ գրի, 2 ժամ հետո դիմումդ կգրես Նիկոլ Փաշինյան։ Կամ գնա ասա, վերկաց ասա, որ վատառող չես, ի վիճակի չես էլ ղեկավարել։ Օգնեմ էլի վերջի պահին Նիկոլ քեզ։ Ես ուզում եմ հավատալ, սիրելի հայրենակիցներ, որ մեր ազգի սերուցքը արթնանալու է, որ մենք կարողանալու ենք մեր մի բուր հայրենիքին տեր կանգնել։ Ուզում եմ հավատալ, հույս փայփայել, որ Նժդեհի ոգին թափառում է Սյունիքում։ Ուզում եմ հավատալ, որ Մոնթեի, որ սպայապետ Վազգեն Սարգսյանի, մեր դուշմանի, Լեոնիդ Ազգալձյանի, մեր այսօրվա մեր լույս տղաների, մեր այսօրվա այս ոսկե երակը, որ տարան սրանք փրկեցին, ես հավատում եմ, որ մենք էլի ունենք մեր շարքերում հայրենասեր նվիրար տղաներ ու հավատում եմ, որ մենք կարողանալու ենք համախմբվելու դեպքում մեր հայրենիքին, մեր այս մի բուր դարձած հայրենիքին գոնե տեր լինել, որ կարողանանք մեր սերունդներին ասելիք ունենանք, որ կարողանանք, որ անհայրենիք չմնանք ժողովուրդ ջան։ Իսկ Սփյուռքահայեր ջան, ձեզանից էլ նախապես շնորհակալ եմ, ես վստահ եմ, որ դուք հանուն մեր հայրենիքի, հանուն մեր հայ զինվորի, հանուն մեր գոյի, դուք էլ ձեր տեղում ձեր կռիվը կտաք։